Մոդել, դիզայներ Լիլի Մորտոյի և նրա ամուսնու ընտանիքում տոնական և հեքիաթային մթնոլորտ է։ Զույգը իրենց նորածին դստեր համար առաջին շքեղ և անմոռանալի խնջույքն են կազմակերպել, որի կադրերով մոդելը սիրով կիսվել է սոցիալական ցանցերի իր էջերում։ Փոքրիկ արքայադստեր տոնը վերածվել է իրական հեքիաթի։ Խնջույքի ողջ դիզայնը և ձևավորումը արված է եղել նուրբ և վառ երանգների մեջ, գերակշռել են բաց վարդագույն և բաց մանուշակագույն գույները, շքեղ ծաղկային կոմպոզիցիաներ և փուչիկներ, ինչը հրաշալիորեն փոխանցել է մանկական տոնի ողջ հմայքը։ Այս կարևոր և հիշարժան օրը Լիլիի կողքին է եղել նրա ողջ ընտանիքը, հարազատները և ամենամտերիմ մարդիկ։ Հրապարակված ջերմ և ընտանեկան լուսանկարներում և տեսանյութերում երևում են նաև Լիլիի ամուսնու որդիները և դուստրը, ինչը փաստում է նրանց ընտանիքում տիրող համերաշխության և մեծ սիրո մասին։ Բացի խնջույքի շքեղությունից, համացանցում շատերը հիանում են նաև հենց Լիլիի տեսքով։ Երկրպագուները նշում են, որ դժվար է հավատալ, որ նա բոլորովին վերջերս է մայրացել։ Մոդելը փայլում էր շքեղ զգեստով և հիանալի կազմվածքով։ Հիշեցնենք, որ Լիլի Մորտոյի դուստրը՝ Ավրորան, լույս աշխարհ է եկել մայիս ամսին, Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Փոքրիկի ծնունդից հետո մոդելի կյանքը ամբողջությամբ փոխվել է։ Վերջին շրջանում Լիլիի ինստագրամյան հրապարակումների և տեսանյութերի մեծ մասը հենց Ավրորայի մասնակցությամբ է, ինչը անսահման ուրախացնում է հազարավոր հետևորդներին։ Դե ինչ, այսքանն էինք պատրաստել ձեզ համար, մնացեք մեզ հետ։ Թամարա Քահանթերյան, Օրագիր Նյուզ։